ներկայացնեի կարծոք կան որոշակի զարգացումներ տեղի ունեցածի հետ կապած մարտկուղում ռուսիկանների գործողությունները ինչ հետևանքներ են ունեցել եւ երկրորդ տիկին Աเล็กսանյանն էլ հա նշեց ընդհանම քաղաքական ձևով հարությունը իշխանին է բացrastայնում իշխանության տալべる մարմիններից ասել թե բացատրություն հասպետություն է պահանջում ի՞նչ նպատակ է հետապնդում հետա, ռուսիկանությունը կամ իշխանությունը երբի քաղաքական կազմակերպությունը իր worth-ը գրած այսպիսի քաղաքականությամբ ըստ նախ մարտկյուղում դերերի ունեցածի հետ կապված ես այն ինչ որ ասել եմ այդ տեսանյութում որի մաս, մասին հիշատակեց նաեւ Ժաննան ցavուկ սրտի հերապարակային բոլеве մեկնաբանություն կամ բացատրություն չի ելել բացառությամբ այդ Թումանյանի տարածաշրջանի քնչական բաժնի պետի որը հայտարում եմ, որ ոչ մի բողոք քաղաքացին չենք ստացել։ Սա ուղղակի հայտարարություն է, որ ուրեմն ը հերթական անգամ այդ անպատասխանատու մոդելը, որ քաղաք քաղաքացնի կողմից բողոք չկա, դրա համար քննություն չենք իրականացնում։ Այն դեպքում, երբ որ արդեն իսկ ահա զանգը եւ մենք դրա հիմնանվելով իհարկե արդեն գերությունները ուղարկել են գլխավոր դատախազություն հատուկ քննչական ծառայություն որ քննություն իրականացնում բայց եկեք մի բան հասկանանք քաղաքացի որոնք կասկածում էին ապորենի անտարա նյութ հա ցար կտրելու մեջ դրանք հետապնդման artigo-ում կամ հետևանքով ուրեմն մահանում ավտովթարից Դուք ես ասել եմ եւ հիմա էլ ասում ցանկացած նույնիսկ ավտովթարի ժամանակ երբ որ մահացության դեպք է կամ առնական վնասվածքներ անպայման հայտնվում է քրիական կորց Հիմա ոստիկանների մասնակցության պատեգ ունեցել չէ կամ որ գործը ուսն հետևանքով Մարտիկ են ասել ո՞նց կարող է քրիական կորտ չառուծվել հակառակ քրեական հետապնդումները գնում են քաղաքացիի նկատմամբ, որոնց ոստիկանության մեխանան հա արել են, ասենք։ Լավ, ենթադրենք դուք գտում եք data, իհարկե քննության պետք է parses-վի այդ բոլոր հանգամանքները, թե՞։ Բայց դուք զանգվածային, ես էլ էղ ուզում եմ մի կարևոր հանգամանք նսի քentr-ին անդադարն է, որի մասին hiç չտակեցի ժանն։ Այսպիսի, ուրեմն Ահա բեկչական գործողություններ, երբ որ երեխաները են արթնահաբեկվում։ Կապչունի գարադոկում թե մարսկյուղում։ Երեխաները ահաբեկվացেন, հասկանում եք։ Երեխաները վախեցած են։ Սա անպատկերացնելի է։ ը հիմա թե ինչու է այդպես իհարկե քաղաքական իշխանությունը պետք է այս հարցի պատասխանը մենք չենք կարող ենթ, մենք չենք կարող բավարարվել ենթադրություններով, թե ինչ-ինչ պատճառներ կամ ինչ-ինչ հանգամանքներ, չնայած նույնիսկ եթե որևէ պատճառը կամ հիմնա, ուրեմն հիմնավորումներ եւ այլն, դրանք որևիցեպեք չեն կարող կներեք այդ բառը օկտավորությունը արթարացնել այն բնութչիները, որ իրականում ասում է ոստիկանության կողմից խախացնելու նկատմամբ։ Եվ ընդհանրապես տարիներ շառունակ մենք դա այդ խնդրին ադադարցելինք ապորինի մեթոդներով միջոցներով հանցագործությունները չեն դասացվում դրանք նույն հանցագործություններն են ինչպես ասեն քաղաքացիների հանդեպ, հա քրեական գործին հայուսում ենթադրեն հանցավոր գործողությունի համար նույն այ այդ հանցավոր գործողությունների բացահայտման ուղղությամբ ոստիկանության ապօրինի գործողությունն ուպես քրեական հետապնդման ենթակա են։ Եվ այս առումով իհարկե շատ տեղին է հիշել հիշեցնել որ ամբած ժելյութի համակցողությունը չի հաղթահարված։ Եթե որ դու չես կարողանում պատշաճ իրավական գնահատական տալ հեղափոխությունից առաջ տեղի ունեցած այդ բոլոր մեր կողմից հաշտակած, իջած ժամանակ այս դեպքերով գործերի քննության, հա, այն մարդկանց, որոնք մասնակից են եղել, ի՞նչ է նշանակում դատարանի շենքում բর্ণության ընտրել կալանավորված անցած հա մետալիալների եւ չի հայտնաբերել թե ով է կատարել կամ պատասխանատու չի ընտրել այս ամպ, սա այն ժամանակի անпадջելի անпадջելության ցայտուն ցուցանիշ է ամպաջելի, ե, եւ հեղապությունից հետո քրեական, ուրեմն հետապնդումը չավարտելը քննություն չիրականացնելը իրավական գնահատական չտալը մեք ցանկանում ենք ամբողջ լուսամջալությամբ դրսևորում։ Եվ ես առումով ուզում եմ հիշատակել, որ Թավշահի հապողության հենց այդ օրերին հիմնական միտքը ոչ բռնի քաղաքացիական աննանզանդության ակցիաներն էին։ Ես սա շատ կարևոր ներ ձերբերում էր Հայաստանի հանրապետությանը։ Սա իր հիմնական մեսիջը ուղերձը որ բռնությամբ չպետք է հարցերը լուծվեն նույնիսկ քաղաքական բնույթի։ Իհեսնեն որ մեկ շաբաթվա ընթացքում ոստիկանության ու ու ուժերի կողմից 1200 մարդ էր բերման ենթարկվել այդ հեղապողության օրերին։ Էլ չհիշատակում ենթադրենք Բաղրայան պողոտայում հատուկ միջոցների կիրառումը, որի հետևանքով 54 քաղաքացիներ վիրավորվեցին, չէ՞։ Եթե այդ դեպքերով էլ ոչ մի պատասխանատվություն չկա։ Եվ հիմա ես արդյոք չպետք է մտածեմ, որ այդ անպատժելիությունը որը շարունակում է այն գործերի վրա, որոնք կատարվել էին մինչև 18 թվականը եւ 2018 թվականի ապրիլ-մայիսին։ Դրանց դրամաբանական շարունակությունը հանդիսանում արդեն ཐավշա եղապողությունս հետո այս հանցավոր գործողությունների, հա, անպատժելիությունը։ Այսինքն եթե դու պատասխանատվության չես ընդարկում դրնություն կատարողներին քաղաքացիների նկատմամբ։ Ապա ակամա դու ոչ մենք պատասխանատու ենք այլ նայev գարցես թե խարախում ես հետագա բռնությունները եւ ես առումով որովես է քաղաքական հիմնավորում պատճառաբանություն տեղին չէ ավելին եթե դու նույնիսկ ասում ես որ այնտեղ քաղաքական ընդդիմություն ունեմ որը խաթարում է եւ այլ եւը մի խաթարվի յո շարունակի քո բարեփոխումները դու մտնողորթը փոխի բայց դուս է գալիս որ մտնողորթը շարունակում ես պահպանել այն նույն վիճակում որը քույցուններ միջև ուրեմն հեղափոխությունը չէ, բայց խորհրդասրի այդ մանդ մանդատը չեն տվել։ Խորհրդասրի չեն տվել, որ բռնության պետք է հարցեր լուծվեն։ Այն էլ իրավապահ մարմինների կողմից իրենց նկարտում։ Եվ այս առումով մի հատ կարևոր հարց է։ Եկուզներից անել առնդրադարն։ Քիզմեքսում Թիդի Հայաստանում հիմա անվտանգության խնդիրն է։ Ուրեմն քիչ է։ Սահմանային անվտանգությունն է խարխլված, եւ մեր ունենք լուրջ մարդահրահերներ վտանգվածի նaik քաղաքացիների ամտանգությունը Հայաստանի Հանրապետության ներսում ապայ դեքում հարց ընդհանրապես ով է ապահովելու պետության եւ նրա քաղաքացիների ամտանգությունը եթե վտանգված է հենց քաղաքացիների ամտանգությունը ամտանգությունը այսպես քոչված ոչ սահմանային հա գոտիներում սա գոնե մտածում են թե ասենք թե դրա հետևանքները ինչի կարող են հանգեցնել ընդհանրապես Իրավական անվտանգության խնդիրը, եթե չեր աշխարհված, ճերաշխարհված չի կարող լինել նայվ պետության անվտանգության ապահովման խնդիրները, որին պետք է քաղաքացիներ մասնակից լինեն։ Բայց ցուքի այդ բռնարարքներով վերածում եք վստահությունը քաղաքացիների, մնաց մասնակցությունը անվտանգային խնդիրների լուսման մեջ։ Որտեղ ապտերազմի գործողությունների մասնակիցները որոնք հենց այդ մարտցյուղի բնակիչների մեջ կան նրանք բռնության են ենթարկվում իրավապահ մարմինների կողմից վկայություն ծուսնու կորցելու արդյունքով որտե ով ինչ է կատարել այսինքն բռնություններով դուք ինչ անում, եք անում ուզում եք ուրեմն ապացույցներ ձեռք բերեք սա ողակի ես համաձայն եմ ժաննայի հետ անհետևանք չի մնալու սրան հետևանքները շատ ավելի տխուր են լինելու եւ հիմա 10 անգամ չէ 100 անգամ էլ որևէ բացատրություն հիմնավորում ներկայացում հոստիկանության բարեփոխումների մասին զրո արժեք են ունենում որտեվ գործողությունները բոլորը վկ, բոլորին վկայում են այլ բանի մասին որ այդ այսպես կոչված արմատական փոփոխությունների օրակարգը ընդհանրապես հոդս է ցնդում նման բռնարարքներով քաղաքացիների նկատմամբ الصايবি سي ماندատ Հայաստանի Հանրապետության քաղաքացին չի տվել որևէսի մեկին որևէսի մեկին չի տվել